Եմ շրջագայելով Քարագյուղ գյուղի տարածքի հուշարձաների ուսումնասիրությանը կապված, մենք ականատես երամի բավականին 150-ի վրա, 170-ի վրա մի գերեզմանատան, որտեղ կան խաչքարեր, որոնք վերաբերում են փաստորեն 12-13-րդ դարերին։ Բայց բանը նրանում է, որ այստեղ հետաքրքիր այն է, որ զարմանալի մի քիչ այն է, որ այստեղ կային իհայտ եկավների մի տապանակար, որը վերաբերում է ավելի ուշ ժամանակաշրջանի, այսինքն ՎԺԴ թվականին, այսինքն 1565 թվականին։ Ինչ է գրված։ Այս է հանգիստ տեր Հովհանին, այսինքն Հովհանին թվականին ՌԺԴ։ Պարզ է ինչ է ստացվում, որովհետև այս դացույց է տալիս, որ այս գյուղում այսօր կա այդ եկեղեցին, որ փաստորեն վերակառուցված է, վերաշինված է, էլի, որովհետև այնտեղ կան նաև 12-րդ դարի խաչքարեր եւ այլն, եւ փաստորեն ցույց է տալիս նաեւ, որ այս եկեղեցուն հոգեոր առաջնորդների առաջնորդը մասնավորապես այս դարում, այսինքն 1565 թվականին եղել է Հովհանը։ Հովհանը, ճիշտ։ Կանոն դա։